աղոտ երեքշաբթի օրվա։ Վերին վայելչություններիդ վերանորոգող և ստորիններից ստեղծող Տեր իմ և Աստված իմ, որ այս օրը անհատակ ջրերին հրամայեցիր կուտակվելու իրար վրա, ուր երևաց ցամաքը, բարեբող ոչ բույսերով, ուտունգերով, ծառերով ու ծաղիկներով և ամեն տեսակ բարի պտուղներով, ընկնում եմ քո առջև և խնդրում քեզնից, հոգու ծաղիկներից մեղքով թարամածիս և բարի արգասիքներից անպտուղիս, նա իր Տեր, անմեղ մատներից ստեղծածիս և անարատ ձեռքիդ գործիս մի անտեսիր, այլ նախախնամական սիրովդ խնայիր խախտվածիս և մեղքով տարակուսածիս, որովհետև նենգավորի նետերը ինձ խոցոտեցին և իմ մեջ ծլեցին բանսարկույի փշերը, ինձ վիրավորեց ահագին վիշապը և մահաբեր գազանի թույները թափվեցին վրաս, այլ տեղից փրկություն չկա և ոչ բժշկություն իմ հոգուն և մարմնի։ Արդ, ամենամեղս հայցում եմ ամենազոր տերությունիցդ, բուժիր բեկված սիրտս, կապիր, մարդասերտեր, խոր վերքերս, և ինչպես այսօր անջատեցիր ջուրը ցամաքից, նույնպես անջատիր ինձնից բոլոր անօրենություններս և արժանացրու երկնային արքայությանդ բոլոր սուրբերի հետ փառավորելու ամենազոր տերությունդ, Հավիտյանս Հավիտենից։